Հայաստանյան գեղեցկությունը երբեք քիչ չի լինում։ Հայաստանին վերջնականապես սիրահարվելը էլի չի լինում։ Ինչու՞, դե որովհետև միշտ նորովի է, միշտ գեղեցիկ ու աննկարագրելի։ Ռեկ Օնն է ձեր մոնիտորներից ձեզ բարևում ու մաղթում ֆանտաստիկ տրամադրություն։ Մեր թիմը Շողակաթ համայնքում է։ Բազմել ես։ Լավ։ Մի րոպե։ Սառա։ Սառա։ Ձե ինչ ենք անում, չենք խոսում, գնաց։ Վայ Տիգրան, давай, начали։ Դ, Գ։ Դպրոցներ է դե, գնացի գրատախտակի մոտ կայնել եմ, տենց եմ ասում։ Նկարահանման մեկնարկը տրվեց Արեգունու լեռնաշղթայից։ Սառա, գնացինք։ Գնացինք իմ աղջիկ։ Սարոյին վրա չտաս, մնացածը լավ է։ Մեր հաղորդավարը լեզու գտավ Սառայի հետ և հակառակը։ Հետևենք։ Էլի ես սուսում։ Ահա, վերջ, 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 վերջ։ Всё, ունենք։ Մեր րոպե։ Հա։ Մեկ-մեկ մեր օպերատորի տրամադրությունը հատում է սանդղակը, ու նա հայտնվում է Ռեկ Օնի առաջին հորիզոնականում։ Բացեցինք։ Բացինք դի։ Գնացինք։ Սառնարան։ Դի չես գրա, այս կողմից բացես։ Շարժում, գնաց։ Դու մնաս տեղ, իսկ ես գնամ իմ սենյակ։ Ես գնում եմ իմ սենյակ։ Ծափաթաղ Թուֆենկյան հյուրանոցային համալիրի ողջ կազմին մեր երախտիկն ու ջերմ բարեմաղթանքները։ Սկսենք գրգռել։ Սնվում էր մեր Տիգրանը, մեկ էլ ըհը զանգ։ Ով է՝ Մայիսն է։ Իսկ ով է Մայիսը, հիմա կպարզենք։ Կներեք։ Հա, Մայիս ջան։ Հա, մենք ռեստորանում ենք, դեռ տեսարան ենք նկարում, հեսա կվերջացնենք, կգանք։ Մեր հաղորդավարը մեկ-մեկ խելագարվում է ու նույն տրամադրությամբ վարակում բոլորին։ Եկեք։ Ինչ ես էլի վիրևը։ Լավ, էլի, Տիգրան ատեր։ Չեմ կարող այդ ամեն ինչը հիշեմ։ Ոչինչ, ինչ կա նոր գրած, դա գնաց։ Որը։ Այդ նորմալ Զոլա քար եմ ուղարկելու, եթե նորմալ ֆոտոներ չարեց։ Չգիտեմ։ Սխալ եմ անում ինչ-որ բան։ Մի հատ էլ լավ։ Մի հատ մտքերդ հավաքի, Տիգրան։ Մտքերդ հավաքի, իմի բեր և վերջին ստենդափն ես անում դու։ Սեր Հայաստան, սեր հայրենիք, սեր հետևորդ ու էջակից։ Թող միշտ սեր լինի։ Կհանդիպենք։